Եվ այսպես ուշադրություն սկանդալ է տեղի ունեցել Վարդանիկ Ղուկասյանը, Գյումրիի նախկին քաղաքապետը, որը հիմա քաղաքապետի թեկնածու է, հայտարարել է, թե ինչի Հայաստանը զենք չի արտադրում եւ ամբողջ աշխարհում զենք արտադրության ոլորտում ներգրավված են ազգությամբ հայեր, բայց Հայաստանում զենք չի արտադրվում, եւ ինքը այդ հարցին պատասխանել է հետեւյալ կերպ, որ երկրի գլուխը ամբողջությամբ թուրք է եւ ասել է, որ այ դրա պատճառով զենք չի արտադրվում։ Թերթելով պատմության էջերը մենք կհասկանանք, որ զենք չի արտադրվել Սերժ Սարգսյանի ժամանակ, Ռոբերտ Քոչարյանի ժամանակ եւ Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակ։ Այսինքն Հայաստանի բոլոր իշխանությունների գլուխը եղել են թուրքեր, ըստ Վարդանիկ Ղուկասյանի։ Եվ դա ինքը որ իմացել է, հիմա է հայտարարում, որ զենք չի արտադրվում, ուրեմն թուրք են իշխանությունները, եթե չգիտեմ, ինչ-որ մի բան թանկանում է, թուրք են իշխանությունները, ինչ-որտեղ ասֆալտը փոս է ընկնում, թուրք են իշխանությունները, եւ սրանց նմաններին պետք է հավաքել եւ պատասխանատվության ենթարկել ամեն մի ասված խոսքերի համար, որտեղ սա ազգային անվտանգության խնդիր է, եթե ինքը իշխանություններին համարում է թուրք, այսօր թուրքը հայ ժողովրդի թշնամին է, եւ եթե իշխանության մեջ կան թուրքեր, ըստ Վարդանիկ Ղուկասյանի, ապա դա պետքա պարզել, եւ եթե դա ճիշտ է Վարդանիկ Ղուկասյանի պարգեւատրել, այսինքն կանչել քննչական գործողություն իրականացնել հասկանալու համար այս մարդը որտեղից ունի այդ ինֆորմացիան այդ հայտարարելու համար։ Եվ եթե պարզվի, որ դա սուտ է, պետք է պատասխանատվության ենթարկվեն բոլոր մարդիկ, ովքեր որ նման անպատասխանատու հայտարարություններ են անում, ինչ-որ ձայներ փախցնելու համար։ Այս մարդը շատ լարված է եւ փորձում է ամեն ինչ անել աչքի ընկնելու համար։ Գյումրիի չքավոր վիճակը իր տարիներին եւ իր տարիներից հետո միջև հեղափոխությունը շատ ծանր էր։ Գյումրին Գյումրի դարձավ հեղափոխությունից հետո, երբ որ սկսեց ամեն ոլորտ Գյումրիում աշխատել։ Գյումրիում փողոցների վիճակը խայտառակություն էր եւ դա գյումրեցիները մեզանից մեր բոլորից, ովքեր որ Գյումրիում չեն ապրել, ավելի լավ են պատկերացնում։ Եթե տնտեսությունը մի քիչ ավելացել է, դա հիմա է ավելացել։ Իսկ իրանք իրանց տարիներին նստեն գրփեն, չրփեն, հետո մեղադրեն ինչ-որ մարդկանց, թե պետությունում զենք չի արտադրվում։ Եվ իրականում մեզ շատ հետաքրքիր է այն մարդիկ, ովքեր որ պնդում են, թե թուրքերի կողմից է ղեկավարվում պետությունը, սա ազգային անվտանգության շատ լուրջ հարց է, որտեղ տեղից վեր կենողը չի կարող նման հայտարարություն անել ու մնալ անպատիժ։ Կոչ ենք անում ազգային անվտանգության ծառայությունը հրավիրել իրենց մոտ այս մարդկանց ու ոչ թե մեղադրանք առաջադրել, այլ ապացույցներ պահանջել, որտեղ առանց ապացույցների նման բան հայտարարելը դա արդեն հանցագործություն է եւ նման քրեական հոդված կա Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքում եւ համապատասխան այդ հոդվածով պետք է այս մարդիկ կրեն իրենց պատիժը։ Սենց որ թողնենք ով ինչ ուզի խոսա, սա արդեն իսկ թուրքամետություն է, որտեղ միայն թուրքն է ցանկանում, որ Հայաստանի ներսում լինի պառակտություն եւ այս մարդիկ, որ ասում են իշխանության գլուխը թուրքեր են, այս մարդիկ դա ասում են ու մնում են առանց պատիժ, այսինքն իշխանության գլուխը թուրքեր են, ինքը նկատի ունի, որ գործակալական ցանց կա իշխանության մեջ կամ հենց իշխանությունն է գործակալ, եւ սա լուրջ մեղադրանք է, այս լուրջ մեղադրանքը պետքա քննվի։ Եվ Գյումրիում ընտրություններին հիմնականում մասնակցում է նախկին ռեժիմը տարբեր դեմքերով, այնտեղ մի շիկական թևը սերժական թևը պաշտպանում է Ռուբեն Մխիթարյանը, Armenia TV-ի նախկին պրոդյուսերը, կարծես թե Ռոբերտ Քոչարյանի թևը դա հենց Վարդանիկ Ղուկասյանն է եւ նաեւ Անդրանիկ Թևանյանը, Նիկոլ Փաշինյանի թևն էլ դա Սարիկն է, Գյումրի ներկայիս ժամանակավոր քաղաքապետը։ Ամեն դեպքում ժողովուրդը պետքա ընտրությունը կատարի եւ ժողովրդի ընտրությունը պետքա հարգանքի արժանանա եւ այդ մարդը ուզի թե չուզի պետք է աշխատի օրենքով եւ ուզի թե չուզի պետք է աշխատի կառավարության հետ։ Հիմա որ Աստված չանի իհարկե այս մարդը ընտրվի քաղաքապետ, աշխատելու է կառավարության հետ, այսինքն աշխատելու է ըստ իրեն թուրքական գործակալների հետ։ Հետևաբար ինքը նաև պետական դավաճան կդառնա, ըստ իր խոսքերի ենք ասում, ինքը ինչ ասել է, դրա տրամաբանությունը որ շարունակում է, դառնում է, որ ինքը եթե ընտրվեց քաղաքապետ, պետքա գործակալների հետ համագործակցի, հետևաբար դառնա գործակալներից մեկը։
Եվ այսպես ուշադրություն, շատ կարևոր տեղեկատվություն, միացեք մեր ալիքին եւ այս տեսանյութի տակ ցեղմեք հավանել կոճակը։ Ադրբեջանական իշխանությունները Հայաստանին մեղադրում էին, որ Հայաստանը զինվում է, Հայաստանը ուրեմն պատրաստվում է ինչ-որ մի պատերազմական գործողության։ Իդեպ Ադրբեջանի նախագահի այս պնդումներին Եվրոպայից ասել են հետեւյալը, որ հենց Ալիևն է պատրաստվում նոր պատերազմի, այլ ոչ թե Հայաստանը։ Իրականում գլխավորը այն է, թե ինչպիսի մտավախություն ունի ադրբեջանական ղեկավարությունը, եւ մենք կարող ենք ասել, որ դա սարսափ է, ոչ թե մտավախություն։ 3 միլիոնանոց Հայաստան, որը 20 թվականին պարտվել է, բայց այդ պարտությունը մենք պարտություն չենք համարի, հեսա կասեմ թե ինչի, ու Հայաստանը զինվում է։ Ռուսական զենքերից անցել է ֆրանսիական աշխարհի ամենահզոր զենք արտադրողներից մեկը, եթե Ամերիկայից ու Ռուսաստանից հետո հաշվենք, դա Ֆրանսիան է։ Միգուցե Ռուսաստանից առավել ինչ-որ մի բանով կամ ինչ-որ մի բանով էլ առավել Ամերիկայից, ֆրանսիական զենքը այսօր Եվրոպայում գլխավոր դեր է զբաղեցնում ու Հայաստան դա ձեռք է բերում։ Հնդկական զենքը այսօր համարվում է աշխարհի ամենաարդյունավետ զենքերից մեկը, ու Հայաստանը գնում է հնդկական զենքը։ Բանակցություններ եղել են նաև Հարավային Կորեայի հետ, այսինքն Սուրեն Պապիկյանը գնացել էր Հարավային Կորեա եւ բանակցել էր, հիմա չգիտենք արդյունքում ստացվեց պայմանագիր, պայմանավորվածություն ձեռք բերել, թե չի ստացվել կամ պետքա ինչ-որ շարունակական process տեղի ունենա, որպեսզի հետագայում Հայաստան եւս մեկ ուրիշ այլ պետությունից կարողանա զենքեր գնել, բայց փաստացի մենք զինվում ենք եւ երկրորդ կարևոր բանը այն է, որ մենք ասում ենք, որ մենք չենք զինվում, որ կռիվ սկսենք կամ չգիտեմ ինչ սպառնանք մեր հարևան պետություններին, մենք զինվում ենք դրա համար, որ մենք կարողանանք հնարավորություն ունենալ ինքնուրույն պաշտպանվելու, չգնանք դիմենք ռուսներին, չգնանք դիմենք Իրանին, Եվրոպային, մենք ունենանք հնարավորություն ինքներս մեզ պաշտպանելու։ Այսքան Ադրբեջանի ղեկավարությունը ինքը տեսնում է, որ այսօր եթե եղավ կռիվ, հայկական կողմը լիարժեք պաշտպանվելու հնարավորություն ունի։ Իհարկե չենք կարող ասել, որ կգնանք միջև Բաքու կվերացնենք եւ այլն, բայց մենք կարող ենք ասել, որ Հայաստանի Հանրապետության նկատմամբ ցանկացած սահմանային ոտնձգություն, էսկալացիա հայկական զինված ուժերը իր հնարավորության սահմաններում հնարավոր է հենց տեղում չեզոքացնի բոլոր վտանգները առավել քան երբևէ եւ առավել ուժեղ քան երբևէ։ Մենք 20 թվականի պատերազմին զիջել ենք ավելի քիչ տարածք, քան 20 թվականի պատերազմից հետո ամբողջական հայաթափումը երբ որ տեղի ունեցավ, այսինքն միջև Շուշի եկել են ու կանգնել էր Ստեփանակերտը, մի շարք տարածքներ, շրջաններ եղել է հայկական վերահսկողության տակ, որտեղ որ կանգնել է պատերազմը, այսինքն այդ պահին ադրբեջանական եւ հայկական զորքերը որտեղ որ գտնվել են, դա եղել է Լեռնային Ղարաբաղի երևի թե 60-70%-ը հայկական վերահսկողության տակ, աստիճանաբար բանակցությունների եւ այլն։